Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, պարոն Իգիթյան, ես անկեղծորեն հիասթափված եմ ձեզանից, ես ձեզ հարգում եի, ցավում եմ։ Դուք ասում եք, մի ասեք կապիտուլացիա բառը, որովհետև մեզ լսում են թշնամիները։ Թշնամին չի իմանում, որ դուք Արցախը ծնկեք բերել Թուրքի առաջ, եւ դեռ ժամանակը ցույց կտա, եւ քննիչ հանձնաժողովները ցույց կտան։ Դա եղել է ամեղսունակության, տգիտության, դիլետանտիզմի, խելահեղ փառասիրության, թե եղել է դավաճանության արդյունք։ Դեռ շատ մարդիկ են խոսելու։ Գենշտաբի պետի հայտարարությունները, Ռուսաստանի նախագահի հայտարարությունները, որ հոկտեմբերի 20-ին հնարավոր էր փրկել Շուշին, եւ այդպես էլ չհասկացանք, թե ինչու ձեր ղեկավարը դրան չհամաձայնեց։ Ասում եմ, մի ասեք կապիտուլացիա բառը, մեզ լսում են թշնամիները, եւ մի հանեք ռազմական դրությունը, որովհետեւ դեռ շատ երկար ժամանակ վատ է լինելու, այո, վատ է լինելու, պարոն Իգիթյան, որտեւ դուք բերեցիք Թուրքի սահմանը, հարցրեցիք Վարդենիսի տակ, եւ այն հայրերը, ովքեր ասում են, «Օ, փրկվեցինք, մեր որդին փրկվեց, մյուս 5000-ը ոչինչ որ մահացան», չէ, սիրելիներս, ես ուրախ եմ, որ ձեր որդիները փրկվեցին, բայց իմացեք, Թուրքի սահմանը այրևս, Նիկոլ Փաշինյանի շնորհիվ մեր հայրենիքի, Հայաստանի հսկայածավար սահմանն է, եւ այո, ամեն օր ձեր որդիները նորից լինելու են, շատ ավելի ծանր վտանգի տակ։ Ասում եք, «Էս թուղթը, չգիտեմ ինչ կարգավիճակ եք տալիս թուղթին, թուղթը երակողմ ստորագրված փաստաթուղթ է, և այդ փաստաթուղթի ժամանակացույցով, իդեպ նվաստացուցիչ ժամանակացույցով, որ մեկը համընկնի այդ տականքների դրոշի օրվանը, մեկը համընկնի Մոնթեի ծննդյան օրվանը, մենք հայրենիք ենք հանձնում, մենք հանձնում ենք հայրենիք։ Ես չգիտեմ, ես երբևէ այդպիսի, անկեղծ ասած, ես միշտ մտածել եմ, որ ես շատ էմոցիոնալ մարդ չեմ այդ առումով, բայց ես որ տեսա, թե ինչպես փակվեցին քարվաճարի դարպասները, ես հազարապատիկ ատեցի ձեզ, ատեցի ձեզ բոլորիդ, որովհետև դուք հանձնեցիք իմ հայրենիքը, և դուք հիմա հրաժարվում եք ասել, որ այս մարդը ոնց եք պատկերացնում, խոսում է ինչ-որ անկապ բաների մասին, դեռ պետք է գնամ, ասում է Ալիևի հետ նստեմ բանակցեմ, Ադրբեջանում դարձել է Նիկոլ Փաշինյանը Ջոնի Բրջոնի, ես անհարմար եմ զգում որպես հայ, որ նայում եմ իմ մուլտյաշկեքը, անիմացիաները, այն երկերը, ես ցավ եմ ապրում, չհավատակ, թե ես դրանից ուրախանում եմ, ես գլուխս կախում եմ, փակում եմ, չեմ ուզում նայել, որ հանդիպում եմ, որտեվ դա նաև ին որպես հայի արժանապատվությանն է վիրավորում, որ Մեջլիսում պատրաստվում են ներկայացնել նախաձեռնություն Նիկոլ Փաշինյանին Ադրբեջանի ազգային հերոս տալու։ Դուք ուրախացել եք, ասում եք, բայց Պուտինը իրան չասեց դավաճան, իսկ ինչի պիտի ասի։ Իսկ ինչի պիտի Պուտինը, Ռուսաստանի նախագահը, ով իր հետ ստորագրել է թուղթ, Արցախը հանձնելու թուղթ հստակ ժամանակացույցով, մի այլ երկրի նախագահին ասի դավաճան, այո, Ռուսաստանի և Պուտինի համար նա դավաճան չէ, Ալիևի և Ադրբեջանի համար տեսնում ենք, թե ինքը ինչպիսի ազգային հերոս է, ես ամաչում եմ այդ ամեն ինչը նայելով, դուք սպանել եք մեզանից յուրաքանչյուրի ազգային արժանապատվությունը, դուք չեք ուզում ընդունել, որ ցեղասպանությունից հետո հայ ժողովրդի պատմության մեջ սա ամենածանր հարվածներ, ամենածանր տարածքային կորուստները, ամենածանր մարդկային կորուստները, երբ որ Ռուսաստանի նախագահը ասեց, այո, կարելի էր ադեկվատ պահի կանգնեցնել, այդ ժամանակ ավելի քիչ տարածքային կորուստներ կունենայինք, այդ ժամանակ ավելի քիչ երեխաներ կզոհվեին, բայց որևէ մեկը այդ ժամանակ չկարողացակ բռնել այդ մարդու ձեռքը, երկու անգամ Լուսավոր Հայաստանի հետ, երբ որ արդեն ունեին իրական ինֆորմացիա, ոչ թե Արծրուն հովանիսանական սուտը, որը հիմա դուք փորձում եք այստեղից անդադ տարածել, այ ռազմական դրությունը չենք հանում, որովհետև վտանգը կա, վտանգը այսուհետ լինելու է միշտ, Հայաստանի գլխին լինելու է միշտ, այս դավաճանական կապիտուլացիոն պայմանագրով, այո, Սյունիքի վրա է լինելու, այո, Մեղրու, այո, Վարդենիսի, այո, Տավուշի, վերջ, մոռացանք դրա մասին, ինչ նշանակում է, մենք ռազմական դրությունը պիտի պահենք, գիտեք, ես անկեղծ եմ ասում,
Մի գնամ չեմ չարախնդում, իսկապես ցավով եմ ասում։ Ես ցավով եմ նայում, թե ինչպես 2 տարի առաջ մարդը, որ իշխանության եկավ կուրք, ոնց 2.5 տարվա մեջ վերածվեց արհավիրքի։ Մարդ, որ հպարտ քայլում էր փողոցում, հիմա նայում եմ, հանդիպում է զոհված անհայտ կորածների, ռազմագերիների, ծնողների հետ, իր կառավարական սենյակում, հա, առանձնասենյակում, ամեն պատիտակ մի քանի հատ թիկնապահադրած։ Հասկանում եք, այդ մարդը վերածվել է չեխովի չիլավեկ ֆուտլյարի, չգիտեմ հայերեն ոնց է, մարդը ֆուտլյարի մեջ, նա վախենում ամեն ինչից, նա անընդհատ դավադրություններ է տեսնում, նա մեր հայտարարությունների մեջ, ամեն ինչի մեջ, բոլորիս մեջ, ծառուկյանի մեջ, ամեն տեղ, չգիտեմ, բոլորի մեջ ինքը տեսնում է իր պետությանը, չէ, իր անձին, իր աթոռին վտանգող, ուրեմն դավադրություն, չկա քաղաքակրթության, պատմության, համաշխարային, ես չգիտեմ, գալակտիկայի մեջ չի կարող լինել դեպք, երբ որ երկիրը ղեկավարի պարտված ղեկավարը, ինքը գնալու է։ Եվ ինչքան դուք շարունակեք արհեստական այս անիմաստ բաներով, վաղներ կասեք, գիտեք, չենք անում ռազմական դրությունը, որտեղ մի հատ ընդդիմադիր մետեորիտ է գալիս Սատուրնից, այդ ընդդիմադիր մետեորիտը կարող է անվտանգությունը վտանգի, Հայաստանի անվտանգությունը, այլևս մեծագույն ռիսկի տակ է, որովհետև Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով Թուրքի սահմանը եկել է մեզանից յուրաքանչյուրի տնտանը, այդ անվտանգությունը լինելու է միշտ, որտեղ Թուրքիան փորձելու է, այո, մեծ Թուրանի իր ծրագիրը իրականացնելու, և ցավոք սրտի դա ինքը անելու է Նիկոլ Փաշինյանի ամենաթողությամբ։ Ես նորից եմ կրկնում, ժամանակը ցույց կտա, դա եղել է ամեղսունակության, խելահեղ փառասիրության, մեծամտության, լայքերի, սելֆիների, ստերի արդյունք, թե եղել է դավաճանության արդյունք։ Արդեն գալիս են մարդիկ, արդեն շատերն են խոսելու, և մենք հասկանալու ենք, այդտեղ որն է գերակշել, դավաճանությունը, թե ամեղսունակությունը, թե երկուսն էլ միասին։ Ինչի պիտի հանվի ռազմական դրությունը։ Ռազմական դրությունը պիտի հանվի, որպիսի մենք հնարավորություն ունենանք ոչ թե փողոցում, այլ խորհրդարանում լեգիտիմ իրավական ճանապարհով սկսել պարտված ղեկավարի իմպիչմենտի գործընթացը։ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է։ Ես վստահ եմ, որ այդ մասին գիտի նաև Նիկոլ Փաշինյանը։ Եվ այդ իր ներկայացրած 6-ամսյա ճանապարհային քարտեզը, դա ուղված չէր ոչ մեզ, ոչ հանրությանը, դա ուղված էր ձեզ, որպիսի դուք հավատաք, որ ինքը դեռևս 6-ամիս ժամկետ ունի, դուք բոլորդ էլ գիտեք, և եթե չգիտեք, ցավում եմ, որ չգիտեք, ինքն էլ ձեզանից լավ գիտի, որ իր հետ հաշվարկի ժամացույցը միացած է, պարզապես էստեղ 2 ճանապարհ ֆակտորը եմ, խնդրում եմ չխեղաթուրեք խոսքս։ Նիկոլ Փաշինյանը գնում է, վերջապես հասկանում է, գոնե մի պահ ինքը և իր կինը իրենց մեջ գտնում են արժանապատվություն, հասկանում են ինչ են արել, հասկանում են այն արհավիրքը, ինչի առաջ կանգնեցրել են երկիրը, հիմա քիչ առաջ զանգումա Բերձորից և Աղավնոից, հա, հարգելիներս, հիմա խնդրեցիք բարձրաձայնել, վարչակարգից իրենց ասել են, որ իրենք էլ պիտի ազատեն գյուղը, որովհետև դա ևս հանձնվում է Թուրքին։ Նիկոլ Փաշինյան, Բաքո գծած քարտեզում չկային այս գյուղերը, Լիսագորի կարգավիճակնել ասեցին հայտնի չէ։ Հիմա այս մարդկանց խնդիրներով ո՞վ է զբաղվելու։ Նայում եմ կադրեր, Թուրքի հետ են բանակցում մարդիկ, ասում են լավ, մի 2 ժամ էլ թողեք մնանք։ Հանդիպում եմ ռազմագերիների ծնողներին, անհայտ կորած ծնողներին, ամոթա ասել, մայրեր կան, որ չեչեն հեղինակություններին են փորձում դիմել։ Երևի իրավունք չունեմ ասելու, ասեմ, որպիսի կարողանան տարբեր ճանապարհներով երեխաներին վերադարձնեմ, կամ գնում են Պուտինին են դիմում։ Բա ի՞նչ անեն այս մարդիկ հիմա, Ռուսաստանի նախագահն է զբաղված Ստեփանակերտում կղմինդրների, տնտանիքների, ուրեմն վերականգնմամբ, ջերուցմամբ, էլեկտրաէներգիայի հարցերով։ Բա ու՞ր է Արցախի ժեկի պետ նախագահը, այդ որ չարտերներով գնում է Մոսկվա ինչ-ինչ հարցեր լուծելու համար, կամ հենց այս պահին իր հեկերի մոտ կանգնած ավտոմեքենաների մեջ շատ ակուրատնի իր կղմինդրները, Կիրպիչնի գույնի կղմինդրներն ա տեղափոխում։ Այս մարդկանց հարցերով ո՞վ ա զբաղվելու։ Այս մարդկանց հարցերը պիտի լուծվեն։ Մի ձգեք, պարոն Իգիթյան, դուք
կիրթ մարդ եք, մի արեք, դուք հասկանում եք, ինչպիսի արհավիրքի մեջ ենք բոլորս, Նիկոլ Փաշինյանը պիտի գնա, հնարավորություն տվեք այդ մարդուն գնալ խաղաղ, մի ոգևորվեք, որ ձեր ուզած քրիտիկական մասան չկա փողոցում, վաղը լինելու է, բայց այնտեղ կա մտածող մասա, այնտեղ ես տեսել եմ իմ բոլոր դասախոսների մտավորականներին կիրթ մասա, ես չեմ ուզում վիրավորել այն Facebook-ի դիմաց նստած հայոյան գրող կներեք, ինչպես շատերը ասում են ժեխին, ժեխ, այո, ժեխ, չեմ վիրավորելու, բայց վաղը իրենք էլ են միանալու, որտև ի վերջո հնարավոր չի, չի կարողանալու որևէ կերպ այդ մարդը պահել իշխանություն, ինչքան շուտ գնա, այնքան մենք շուտ կունենանք նոր բանակցող, և այնքան ձեր ասած, այո, այդ համաձայնագրի թղթի, փաստաթղթի տողատակերում եղած անորոշությունները, որոնց պատճառով Բերձորն ու Աղավնոն հիմա նորից դատարկվում են, և շատ բաներ մենք կկարողանանք փրկել, մի համարեք, մի արեք, պատմությունը գրելու է ամեն մեկի ասածը և արածը, մի մտեք պատմության մեջ դավաճանությանը սատարող. Արման Աբովյան.